Այս աշխարհի մարդը, աշխարհը սիրող մարդը ինչ է սիրում՝ դրամ եւ հարստություն։ Այսինքն ամբողջ կռիվը, պատերազմը այս աշխարհի մեջ մեկ բան է՝ դրամի համար է, հարստության համար է։ Դրամը եւ հարստությունը մեղք չէ, հատկապես դրամասիրությունն է եւ աշխարհասիրությունն է։ Եւ Հիսուսը ինչ է ասում՝ ով որ այս աշխարհը սիրում է, չի կարող ինձ հետ բարեկամություն անել։ Նա ով որ աշխարհի հետ կապված է, աշխարհային հոգսերով, աշխարհի վայելքներով ինքը ուզում է ապրել, ինքը չի կարող Աստծո հետ միություն ունենալ, նա չի կարող Աստծո հետ կապ ունենալ։ Դրա համար ասում է, ով Աստծո մարդ, այսինքն ով քրիստոնյա, դու հեռու փախիր այս ամենից։ Քո պետքերի համար աշխատիր, ունեցիր, ստեղծիր, բայց սրանք չկապես քեզ համար եւ դու ինքդ կապված չմնաս այս ամենին, որպեսզի մեղքի հետ չլինես։ Եւ ով որ կապված չէ այս աշխարհին, նա կոչվում, արդեն ասացի, Աստծո մարդ։ Մենք կոչված ենք Աստծո մարդ լինելու, այսինքն Աստծո պատվիրանները պահելու, Աստծո պատվիրանները գործի դնելով, մեր շրջապատը փոխելով, մեր կյանքը փոխելով, այս աշխարհը մեզ համար տեսանելի դրախտ դարձնելու համար։